Մեզ դիտողներին էլ կխնդրեմ, եթե ինչ որ ձևով մեկին նեղացրել ես, քո զույգին, քո ամուսնուն, ես խնդրելու եմ, ներողություն խնդրես մի հատ Աստծո առաջ հիմա, ասես՝ Տեր ջան, կներես, մի քիչ ճիշտ չէի, կոպիտ էի։ Երկնային արքա, մենք քո առաջ ենք բերում մեր տները, մեր ամուսնությունները։ Տեր, խնդրում ենք, ներես, եթե ինչ որ հարցերում ճիշտ չենք եղել, միգուցե անփույթ ենք եղել, միգուցե անփորձ ենք եղել, միգուցե ինչ որ ամբիցիաներով ենք եղել, եթե ինչ որ հարցերով մենք ցավացրել ենք մեր կողակցին, ուզեցել ենք իրան իջացնելով բարձրանալ, խնդրում ենք, ներես, Տեր արքա, հեռացնես մեզանից այդ ամեն սխալ, այդ հպարտությունները, այդ ինքնասիրահարվածությունները, Տեր։ Օգնես ամեն մեկիս գիտակցի, ինչքան թանկ է քո առաջ ընտանիք բառը, Տեր։ Ինչքան թանկ է, երբ որ երկուսը մեկ են դառնում։ Թող քանդվի այն, ինչ որ սատանան փորձում է կառուցի ամեն մեկի տան մեջ, Հիսուսի անունով։ Թող Տիրոջ միաբանության հոգին, Տիրոջ ներկայությունն ու զորությունը իջնի ամեն մեկի տան վրա, Հիսուս Քրիստոսի անունով։ Խաղաղ, օրհնված, Աստծով լցված ընտանիք լինիր։ Հիսուսի անունով։ Ամեն։